տարի Հայաստանում եվրոպական միության պատվիրակությունը միջրագիր է սկսել իրականացնել, որի հաղթող է ճանաչվել իրավաբանների հայկական ասոցիացիայի կողմից ղեկավարած հասարակական կոնսորցիումը, չէ՞, կոնսորցիումը, եւ ծրագրի նպատակն է քաղաքական քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հետ ունենալ հանդիպումների միջոցով պարտելու խնդիրները, անելիքները, խնդրումները եւ նոցած այլ հարցերը, որոնք կարող են արդիական լինել եւ լինել բարձրացնել արդյունավետությունը այդ քաղաքացիական հասարակության համակարգում գործող կազմակերպությունների մոտ. Եվ այդ ամբողջ այդ ձևաչափում նաև նկատի են ունեցել արդյունությունները։ Ծրագիրը ուսումնասիրություն է կատարում քաղաքացիական հասարակության ոլորտում եւ չհանդիպել, չհամագործակցել արդյունությունների հետ, բնականաբար սխալ կլիներ, եւ ավելին ասեմ, որ նաեւ Եվրոպական միությունը ինքը կարևորում է նաեւ աշխատողների իրավունքների պաշտպանությունը, եւ կա իրենց մոդելը դիտարկությունը, որ մենք բազում խնդիրներ ունենք աշխատողների իրավունքների պաշտպանության հարցում, եւ բնականաբար այստեղ առանցքային են արդյունությունների ները։